կստանում ենք, բացի իհարկե անկախ է, բայց ցանցը մեծ հնարավորություններ է տալիս շփվելու դրսի մարդկանց հետ, շատ կայքեր ունեն կազմակերպությունը, այդ բուն կազմակերպություն։ Հա, ես անունս դարձել իմացա բոլորը, չի կարելի բելալը։ Ես լրագրող սկսել եմ լրագրությամբ, հետո պրոդյուսինգ եմ արել։ Բավականին մեր գործունեության մեջ փորձել ենք օգուտ տալ, այսպես այսքան որ մեր ծրագրի հիմնվել ենք գազած չվնասելը, ինչ որ արել ենք փորձել ենք օգուտ որոշել ենք, որ այս ծրագիրը լիներ մեր եւ Գերմանիայի միջեւ, բայց հետո այդ Գերմանիայի կազմակերպության մեջ շատ սերտորեն աշխատում ենք։ Ես մեր նախորդ ծրագրի ժողովուրդը գիտեն, ծանոթ են, իրանց եկել են դեպքերը ոնց է արտացոլվում լրագրության մեջ, ոնց կարելի ավելի ճիշտ վարվել, որտեղ մենք հա գիտենք մարդու իրավունքներ, բոլորս լսում են, բայց ըստ էության շատ լավ հասկանալի չի ինչի մասին է խոսքը, որտեղ այլ սահմանը, որտեղ մարդու իրավունքը կա կամ չկա, ինչ պետք է էթիկա ունենալ լրագրողի, հիմա լրագրողի վրա պետք չի ֆիքսվել, որովհետև այսօր կյանքի լրագրության սահմանները բացվել են, քանի կա սոցիալական մեդիան, այդ սոցիալական մեդիան բացել է, մարդիկ կան, որ ընդհանրապես լրագրող չեն եղել, մեծ բոլորին ես մի 2 տարի եմ ճանաչում, սկզբից որ եկավ չէի տեսնում, ինքը դառել է լրագրող, եկել են մարդիկ, ոչ որ բաներ են գրել, որոնք որ ասենք մեր երկրի վնաս է, բան, մեկի մեր կողմից մեկի մի բան է եղել, տարիներ առաջ էր, մեզ ուղարկում են, ասում են էս բան կա։ Ականանին եմ, տենջերբելանիչից ժուրնալիստիկա եմ սովորում, 4 կուրս եմ արդեն։ Շատ լավ։ Ես առաջին մասնագիտության պատմաբան եմ, զբաղվում եմ զբոսաշրջությամբ, այդ մասնագիտությունից ելնելով տուրեր եմ կազմակերպում, երկրորդ մասնագիտության լրագրող, արդեն 6 տարի է այս ոլորտում եմ, այսպես ծրագրով փորձագետ եմ, կազմակերպության անդամ եմ, այս բանին համագործակցում եմ կազմակերպության հետ։ Ծված է զուտ նրա համար, որ կարգավորի միջանձնային շփումներով ընձեռական մագարտակով։ Այսինքն, քանի որ ժամանակի ընթացքում պատմությունից եթե գանք, դաժե այս կողմի վրա ընձեռել վիկինգների ժամանակներում է միշտ տիրել է ուժեղը, այսինքն այս գրգունքն է գնացել ուժեղի դեմ միշտ թույլն է մեղավոր։ Ու քանի որ մարդիկ հավասար կծնվին ու պետք չէ պարտադիր թե ֆիզիկական ունակություններից, թե օրինակ սոցիալական ցիրկից ելնելով ինչ-որ մեկը արտոնություն ունենա, որոշվում որ դեռնի հավասարություն։ Ուս արդեն այդ մարդու իրավունք հավասարության համար պետք է որ մարդ ունենան իրավունք, այսինքն հստակ սահմանված լինել կոնկրետ անձը կամ մարդը ինչ իրավունքներ ունի, ինչ պարտականություններ ունի։ Իրավունքները ամենաշատ զարգացումն ու ավելի ինտենսիվ զարգացել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, Բանից, ծնված օրվանից արդեն այդ Ես ինձ համար երբ եմ բացահայտել մարդու իրավունքները, այսինքն ես երբ եմ ասել, ես իրավունք ունեմ։ Մեր սերունդը ավելի շատ էս վերջերս կարող է, ասենք 30 պլյուս, մենք ավելի շատ գալիս ենք էս վերջերս, որովհետև ասում են, մենք իրավունք ունենք։ Այսինքն, որ ինչու մենք էս պահին ենք մեզ համար բացահայտել, ես իրավունք ունեմ։ Ինչու հիմա մեր մասին, հենց այն անտեղյակ երեխեն, որի ծնողը չի խոսած է իր երեխայի իրավունքների մասին, երեխան այդ կոնտենտը տեսնելով արդեն ավտոմատ պատկերացում կկազմի։ Այսինքն մենակ ընտանիքը այսօր շատ քիչ է, որովհետև այսօր անգամ շատ ծնողներ կզարմանան, երբ որ իրանց երեխան խոսան այդ թեմայից, որոնք իմացել է օրինակ Ֆրանսիական հեղափոխություն, եվրոպական տարբեր երկրների հեղափոխություն, դե մինչև այդ բոլոր դեռ գոնե եթե չեք կարծացել կինո տեսած կլինեք, էլի։ Մարդը, հա մի մարդ ինչ իմանա, մենք այն երկրների մեծ մասը մտնում է ՄԱԿ-ի մեջ։ Պարզապես իմանալ, որ ՄԱԿ-ը Այդը խորհրդատվական մարմին է, ում որ հասկանալի չի, մեկը բարտեմասը հարցրեք, որտեղ դες չի որոնը բարտադրել։ Այսինքն, եթե մենք ՄԱԿ-ի անդամ ենք, այդ չի նշան, կարծեմ 91 թվականին։ Բանանը, որ հասկանանք որտեղից է եկել, էլի դա խորհրդատվական մարմին լինելով հանդերձ, այդ դեկլարացիան հանդիսացել է բոլոր մարդու իրավունքների պաշտպանության հիմքը։ Հիմա բոլոր տեսակի բաները, մանրամասներ, ես բավականին լավ բան եմ հանել, հետո Ուղղվածությունը կարևոր է, բայց այդ պարտքը պարտականությունը
պարտադիր երևույթ է։ Իրավունքը ոչ պարտադիր է, այսինքն մենք ենք ընդունում։ Իրավունքը ոչ պարտադիր է։ Ոչ պարտադիր է որ մասով ասենք։ Օրինակ մենք ենք ընդրողը, այդ իրավունքը իրացնենք թե չիրացնենք։ Ոչ թե իրացնել, չիրացնել։ Ունենք թե չունենք։ Մենք հիմա խոսում ենք այս բանի մասին։ Իրավունքը մենք որ սա ճիշտ է, սա սխալ է, սա կա, սա ունեն, սա չունեն։ Սրանք նման են իրար, սրանք իրար չեն հակառակվում, այդ իրավունքներն ու օրենքները։ Պոզիտիվ օրենքները այն են, երբ որ մարդիկ որոշել են, օրինակի համար, ինչպեսին 4-րդ, հա, սերունդի օրենքները։ Բոլոր տան լրագրողներ, այսինքն մի հոգի խոսում առասակ ամեն ինչի մասին, ինքը գնում է ֆիզիկայի բաների, ֆիզիկայի ինստիտուտ, ինքը գնում է խոսքի քաղաքական բաներին, ինքը ամեն ինչին գնում է լուսաբաներում, ամեն ինչին։ Ու այդտեղ արդյունքը այդտեղ այնքան խնդիր է լրագրողների մեջ չէ, ինչքան այդ մեր ունեցած էթիկայի մեջ է, որ ոլորտային լրագրությունը ինքը շատ կարևոր հզոր բան է, որպեսզի մարդ ինչ-որ մի հարցում լինի մասնագետ, այսինքն ունենա այդ ձևի լրատվամիջոց, որն ունի դե կա էլ մշակութային, սպորտային, չէ, իսկ ընդհանուր առմամբ մնացածն ամեն ինչի էին։ Հիմա առավել ևս ավելի վատ վիճակում է։ Էդի հարցերի հարցն է, պարզապես դե ելնելով են բանից, որ մեր երկու այդքան էլ զարգացած չէ լրատվությունը, սովետից հետո մենք միանգամից ընկանք այդ ազատ շուկա, որը որ ոչ մի բանի մասին էր ու մարդիկ ոնց կարում էր դες լրագրություն էր զարգացնում։ Ու դրանից հետո ինքը շատ չզարգացավ էլի որպես այդպիսի։ Հիմի լրագրողը ոնց պետք է անի, որպեսզի ենթադրենք տարբեր կատեգորիաներում այդ մարդու իրավունքները կարողանա ճիշտ մեկնաբանել եւ չվնասել։ Ու լրագրության հիմքերից մեկը վնաս չտալն է։ Դու եթե չես կարողանում, այսինքն լրագրողը խոսքը այսօր ամենահզոր զենք ունի։ Մենք տեսել ենք, ես իմ սերունդը Մարիա երևի ես Մարիան ենք հասակակից, մենք տեսել ենք, որ քարոզչությունն ինչ է եղել, մենք դպրոցական ենք եղել սովետի ժամանակ, այդ քարոզչության տակ ենք եղել, հետո եղել ենք եւ 90-ականների, հետո, այսինքն քարոզչության մեծագույն այդ աղբյուրը այդ լրագրությունն է։ Այդ կանխական վերաբերմունքի բան գրում ես, նմանապես չես գնում, այսիշ գյուղում, այսիշ մարդ իրան գադեսնում, ոնց է մի այդիշ գյուղում իրան կնույնականացնում։ Իսկ ինչ-որ տենց վերահսկողական մարմին կա, որ վերահսկում է լրագրողի աշխատանքը։ Չկա, ուրեմն Աստովիցի ժամանակ կա, ցենզուրա է նախին։ Տես, իր շրջան չէ, գրաքննությունը ըստ էության չկա, զարգացած հասարակությունների մեջ, ասենք յուրաքանչյուր լրատվամիջոց, մեզ այդ փաստերի հարտակի մասը շատ կարևոր հարց բարձրացրեցին, յուրաքանչյուր լրատվամիջոց պետք է ունենա իր փաստերի ստուգման մասնագիտական խումբը։ Ես հարցնում եմ ընտանեկան բնության ենթարկված անձի։ Սկզբից բանն է։ Ինչ-որ բաներ եմ հասնում։ Ես փորձում եմ տանել իրան երեխաների իրավունքների որ ինքը